Ընտանիքից ավելի կարևոր բան չկա։ Ես կընդունեմ քո օրհնությունը և քո պայմանները, բայց նախ պետք է Դելակրուսին գտնել և Հեկտորի նկարը վերցնել, որ նա կարողանա Կոկոյին տեսնել։ Հեկտորը պետք է խորանին լինի, նա ընտանիքի անդամ է։ Նա լքել է մեր ընտանիքը։ Նա ցանկացել է վերադառնալ քո ու Կոկոյի մոտ, բայց Դելակրուսը սպանել է նրան։ Դա ճիշտ է, Իմելդա։ Եվ հետո ինչ որ դա ճիշտ է։ Դա արդարացում չէ, դու ինձ ու դստերդ թողեցիր ու հեռացար ու խնդրում ես, որ ներեմ։ Իմելդա, ես... Հեկտոր։ Ժամանակը սպառվում է։ Կոկոն... Նա մոռանում է քեզ։ Թեկուզ և չներես նրան, բայց մենք չենք կարող մոռանալ նրան։ Ես փորձում էի մոռանալ քեզ։ Եվ հուսով էի, որ Կոկոն նույնպես կմոռանա, բայց... Դա իմ մեղավորությունն է, այլ ոչ թե քոնը։ Կներես ինձ, Իմելդա։ Միգել, եթե մենք օգնենք վերցնել նկարը, դու կվերադառնաս տուն և ոչ մի երաժշտություն։ Ընտանիքն ամեն ինչից կարևոր է։ Ես չեմ կարող քեզ ներել, բայց պատրաստ եմ օգնել։